Артем, инчу абхазян хаанкарц активацав? Эхан Кавказа, парберакан и тэвэкутюннери хамадзайн, Абхазия и Хорортаяна паштонакан намакнеров димеле мечберумен болор шахагргир петутюннери петакан атианерин. Ինչից կարող ենք ենթադրել, որ դիմումը ուղղված է եղել նաև Հայաստանի, ու ենթադրում եմ խորհրդարանին, թե պաշտոնապես որևէ տեղ այս տեղեկությունը չի հաստատվել. Նախաձեռնության հեղինակը Աբխազիայի խորհրդարանի միջազգային հարաբերությունների կոմիտեի նախագահ Աստամտուր Լոգուան է, նա տեղեկացրել է, որ վերջին շաբաթներին լայն քննարկումներ են տեղի ունեցել Սուխումիում, որոնց մասնակցել են ճանաչված այդ հանրապետության արտգործնախարարության, էկոնոմիկայի նախարարության և ազգային անվտանգության խորհրդի անդամները. Օրերս Լոգուան հանդես է եկել հայտարարությամբ պարզաբանել իր մոտեցումները և տեղեկացրել, որ Արցախում ռազմական գործողությունների ավարտից հետո տարածաշրջանի պետությունները ակտիվ քննարկում են այդ չգործող տրանսպորտային միջանցքները վերագործարկելու անհրաժեշտությունը և Աբխազիան պետք է փորձի խաղից դուրս չմնալ և մասնակցել և կողմ հանդիսանալ այս բանակցություններին։ Ընդ որում Սուխումի շահը պարզ է, Լոգուան հայտարել է, որ իր նպատակն է, որ Աբխազիան որպես պետություն մասնակցի այդ բանակցություններին։ Հիշեցնեմ, այդ ճանապարհը աբխազական չի գործում 93 թվականից վրաց աբխազական պատերազմից հետո, սակայն բազմիցս դրանից հետո փորձեր են եղել վերագործարկելու այդ ճանապարհը, առաջին անգամ այդ մասին բանակցել են Ռուսաստանն, Աբխազիան ու Վրաստանը, դեռևս 2003 թվականին, այդ ժամանակ Շևարդնաձեն էր Վրաստանի ղեկավարը, իսկ վերջինական արձը լուրջ քննարկման առիթ է դարձել 2018 թվականին, 17-18 թվականների ընթացքում Վրաստանի վարչապետի ներկայացուցիչ Աբաշիձեն և Ռուսաստանի փոխարտգործնախարար Կարասինը 7 փուլ բանակցություններ են ունեցել այս թեմայի վերաբերյալ և ի վերջո եկել են սկզբունքային համաձայնության առ այն, որ այս խնդիրը փորձելու են լուծել որպես զուտ տնտեսական նախագիծ, շրջանցելով բոլոր քաղաքական խնդիրներն ու գնահատականները։ Եվ կարծես թե բանաձևը գտնվել էր, որը դրա հնարավորությունը տվել էր, շվեյցարական միանգերություն էր ներգրավված, որը ապահովելու էր Աբխազիայի տարածքով տարանցումը, այնպես, որ որևէ վիճելի հարց չքննարկվի կողմերից։ Սակայն Վրաստանի ընդդիմությունը փաստորեն տապալեց այս նախագծի իրականացումը, խորհրդարանում Ռուսաստանի պետդումայի պատգամավորների վրա հարցակվելով փաստորեն բանակցությունները դադարեցին։ Սակայն Ղարաբաղյան պատերազմից հետո անմիջապես հարցը վերադարձավ օրակարգ։ Վրացական ֆորմուլա հեռուստաընկերությունը վերջերս տեղեկացրել էր սեփական աղբյուրների վրա հղում անելով, որ Սոչիում նոյեմբերի 12-ին Ռուսաստանի նախագահ Պուտինի և Աբխազիայի ղեկավար Ասլան Բժանյայի բանակցությունների ժամանակ քննարկվել է նաև աբխազական այդ հատվածը վերագործարկելու հնարավորությունը։ Այսինքն համաձայնությունը ստորագրելուց ընդամենը 2 օր անց հարցը արդեն Ռուսաստանն ու Աբխազիան սկսել են քննարկել։ Արդյոմ, բայց հիմա որքանով է ռեալ այդ ճանապարհի վերագործարկումը։ Կարծում եմ հիմա ռեալ է ինչպես երբևէ, քանի որ փաստորեն տարածաշրջանի բոլոր երկրներն են դրանում շահագրգռված և կարծում եմ ամենաշատը Աբխազիան, որի համար փակուղուց դուրս գալու հնարավորություն է սա։ Շահագրգռված է նաև Ռուսաստանը, քանի որ հադեպի Հայաստան ուղիղ կապի ստեղծման լավ հնարավորություն է, բացի այդ դիվերսիֆիկացիայի հնարավորությունը դեպի Թուրքիա և Իրան դուրս գալու ուղղությամբ հարցով։ Վրաստանն էլ գիտակցում է, որ եթե իսկապես Ադրբեջանի տարածքով ճանապարհը բացվի դեպի Ռուսաստան, Թբիլիսին կզրկվի Հայաստանի տարածման մենաշնորից, ուստի անհրաժեշտ են այլ լծակներ Հայաստանի վրա ազդելու և Հայաստանից, այսպես ասած, փող ստանալու։ Թուրքիան, Իրանն նույնպես դեպի Ռուսաստան ուղիղ նոր միջանցքի անհրաժեշտություն են տեսնում և փաստորեն միակ պետությունը տարածաշրջանի, որը շահագրգռված չէ այս միջանցքի գործարկման մեջ, դա Ադրբեջանն է, որը միշտ մինչ այդ լուրջ ջանքեր էր գործադրում այս նախագիծը տապալելու համար, սակայն այժմ արդեն դրա իմաստը կարծես կորում է, մանավանդ որ ռեսուրսը Ադրբեջանը դրա վրա ազդելու գրեթե չունի, քանի որ այս դեպքում հակադրվելու է ոչ թե Հայաստանին, այլ ողջ տարածաշրջանի բոլոր հարևան պետությունների։ Արդյոք այս Թբիլիսիի և Սուխումի միջև եղած հակասությունները արդյոք չեն խոչընդոտում։ Դա իհարկե գործոն է, որովհետև Թբիլիսին մինչ այդ պնդում էր, որ մաքսակետը գործի ոչ թե Ինգուրի գետի
ափին, այլ псоուգետի ափին, ինչ անընդունելի էր աբխազների համար, նաև պահանջում էին, որ վրացի իրավապահները ապահովեն Աբխազիայի տարածքով բեռների փոխադրման անվտանգությունը, ինչը նույնպես հակուղի էր տանելու, սակայն դա լուծվող հարցեր են։ Աբխազիայում ևս կան ուժեր, որոնք, այսպես ասած, տորպեդավորում էին այս գործընթացը, անգամ 2014 թվականին երկու բողոքի ցույց էր տեղի ունեցել Սուխումիում, ընդդեմ նման նախագծերի իրականացմանը, որոնք իբր սահմանափակում են Աբխազիայի ինքնիշխանությունը, իշխանությունները Աբխազիայի թեև բարերի վրա պատրաստ էին այդ գործընթացին ազդակ տալու, սակայն նույնպես պահանջներ էին առաջ քաշում, որոնք փակուղին էին տանում, մասնավորապես պնդում էին, որ Աբխազիան այս բանակցություններում պետք է ներկայացված լինի որպես պետություն։ Բայց լուծում ի վերջո միշտ հնարավոր է գտնել, եւ այդ իմաստով Հայաստանը միշտ կողմնակից է եղել հետեւյալ մոտեցման, որ կողմերը ներկայացված լինեն ոչ թե պետական պաշտոնյաներով, այլ տնտեսական մենեջերներով, այսինքն բաշնետիրական ընկերության տնորենը ներկայացնի կողմը, այլ ոչ թե, չգիտեմ, նախարարը կամ փոխվարչապետը, եւ այս դեպքում խնդիրը կարող է ավելի հեշտ լուծում գտնել։ Բայց հակասությունները ոչ միայն քաղաքական բնույթի են։ Իհարկե կան տնտեսական, տեխնիկական եւ նյութական ֆինանսական լրջագույն խնդիրներ, քանի որ Ինգուրի այդ պայթեցված կամուրջից մինչեւ Աչիկվառա կայանը փաստորեն բոլոր ռելսերը այստեղության քանդված են եւ ապամոնտաժված են, անհրաժեշտ է նորից զրոյից կառուցել։ Այն հատվածը, որը իբր գործում է, լուրջ վերանորոգման անհրաժեշտություն է զգում եւ էլեկտրաֆիկացման։ Փորձագետների նախնական հաշվարկի համաձայն միայն երկաթգիծը կառուցելու եւ վերանորոգելու համար անհրաժեշտ կլինի առնվազն $250 միլիոն, չհասված կայարանները, դեպոները, էլեկտրիֆիկացիան, իսկ եթե դա էլ հաշվենք նախնական շատ մակերեսային հաշվարկների համաձայն 350-ից մինչև $500 միլիոն ներդրման անհրաժեշտություն կլինի։ Եվ այս դեպքում Ռուսաստանից բացի այլ աղբյուր որպես ինվեստիցիայի փնտրել կարծես անիմաստ է։